Շնորհակալություն, հարգաժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ։ Թույլ տվեք իմ կողմից նույնպես շնորհակալություն հայտնել լայնածավալ քննարկումների համար, այնուամենայնիվ մի քանի հարցի կցանկանայի անդրադարձ կատարել։ Բոլոր ելույթներում հնչած այն տեսակետը եւ այն հարցադրումը, թե ի վերջո ում համար է այս օրենքի նախագծի ներկայացումը եւ կոնկրետ որ անձի համար է։ Ուզում ներկայացնել, որ կոնկրետ որևէ մեկ անձի համար չէ այս օրենքը։ Այս օրենքը այն բոլոր անձանց համար է, ովքեր որ կբավարարեն օրենքով սահմանված չափանիշներին, որը ի վերջո կլրամշակվի, կխմբագրվի եւ կգրվի օրենքում։ Այո, պարոն Զուրաբյան, կառավարության նիստից հետո լրագրողներին տված իմ հարցազրույցում ես ասել եմ այն, ինչը պատրաստում են նաև նշել իմ ամփոփիչ ելույթում, մենք երբեք չենք թաքցրել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ակտիվ աշխատանքներ է կատարում, տանում արտերկրի մեր գործարանների հետ, որպեսզի արտերկրի մեր գործարանները, որոնք ամենատարբեր ոլորտներում ծառայակատարությամբ են զբաղված, տեսնեն համապատասխան խթաններ, գան Հայաստան եւ այն ապրանքային քանակությունների կամ սպառառությունների սպառումը իրենց ձեռնարկատիրական գործունեության նպատակով օգտագործվող, որը կատարվում է դրսից, այդ սպառումը կատարեն Հայաստանի Հանրապետությունից։ Դրանով է պայմանավորված ահտահանման լրացուցիչ, ահտահանման ծավալների լրացուցիչ աճի հիմնավորվածությունը եւ այն հանգամանքը, որ դրա համար անհրաժեշտ է որոշակի խթաններ, որպեսզի այդ երևույթը տեղի ունենա։ Դրանով հանդերձ մենք որևէ սահմանափակում գործող արտադրությունների մասով չենք նախատեսում, որովհետև կարծիք հնչեց օրինակ, որ այստեղ մենք սահմանափակում ենք տեղական արտադրությունը եւ տեղական արտադրողը այլևս հնարավորություն չի ունենա արտանել իր ապտանքը, ճիշտ հակառակը, ընդլայնվելու է այնույն տեղական արտադրողի արտահանման հնարավորությունները եւ ցանկությունը իրենն է։ Կցանկանաք շարունակի արտանել այնույն կանոններով, ինչ կանոններով ինքը արտահանում էր։ Չի ցանկանա, կարող է դա կատարել կենտրոնացված կարգով։ Մենք անգամ մտավախություն ունենք, որ արդյոք պատրաստ են մեր կազմակերպությունները, մեր տեղական արտադրողները ապահովել ապրանքների այն անհրաժեշտ ծավալը, որը կարող է պահանջվել դրսից։ Նորից եմ կրկնում, սա այն հավելյալ արդյունքն է, որը եղած արտահանման ի հավելումն պետք է տեղի ունենա։ Եվ այդ նկատառումներից ելնելով ես իմ ելույթում եմ նշեցի, որ առաջինից երկրորդ ընթերցումը կա ժամանակահատվածում, կառավարությունը կներկայացնի համապատասխան առաջարկություն, որպեսզի այդ 50 միլիարդ դրամ արտահանման ծրագրի մեջ մենք որոշակի սանդղակավորում ունենանք կապված ապրանքների փաստացի ծավալների արտահանման հետ։ Իսկ մյուս մասը բաժին կանգնի համապատասխան արտերկրում կատարվող ծառայություններին կամ արտերկրում աշխատանքների կատարմանը։ Հաշվարկների հետ կապված ես կարծում եմ մենք պետք է համաձայնի չափանիշներով կատարենք այդ հաշվարկները, որովհետև մենք խոսում էինք պարոն Զուրաբյան, ձեր հաշվարկները վերաբերվում էր ապրանքների արտահանմանը, իհարկե իմ հնչեցրած թիվը վերաբերվում էր ոչ միայն ապրանքների արտահանմանը, այլ նաև ծառայությունների մատուցմանը, որը Հայաստանի Հանրապետությունից մատուցվում է Հայաստանի Հանրապետությունից դուրս, այո, արտահանվող ծառայությունները։ Եվ եթե այդ նշված թվաբանությանը գումարենք նաև 1 տրիլիոն 134 միլիարդ ծառայությունների արտահանման բաժինը կտող շահութահարկը, ապա կտեսնեք, որ էապես տարբերվող թիվ ես չեմ հնչեցրել։ Եվ երկրորդ, դուք հաշվարկները կատարել էիք հանելով թանկարժեք մետաղներ, մետաղական խտանյութի արտահանում, բայց հարցադրումը ես այնպես ընկալեցի, որ ըստ էության խոսքը վերաբերվում էր առհասարակ որևէ խտրականություն չսահմանելուն եւ առհասարակ շահութահարկի դրույքաչափը 20%-ից 2% նվազեցնելու։ Այնուամենայնիվ, եթե անգամ կատարենք դա ձեր նշած մեթոդաբանությամբ, կտեսնենք, որ այդ թվից էական շեղում չկա եւ հիմնական մեծությունները մոտ են իմ նշած թվին։ Այսինքն, եթե դրան գումարենք նաեւ ծառայությունների արտահանումը, շատ լավ։ Ես արդեն նշեցի, որ մենք խոսում ենք, որ մենք ներկայացնելու ենք, որ ոչ միայն ապրանքների արտահանմանը դա վերաբերվի, այլ նաև ծառայությունների մատուցմանը դա այնպես վերաբերվի առաջինից եւ երկրորդ ընթացում կա ժամանակահատվածում, եւ եթե դա չվերաբերվի միայն 50 միլիարդ դիրազանցող ծրագրերին, այլ առհասարակ բոլոր ծրագրերին, ապա եւ ապրանքների արտահանման եւ ծառայությունների մատուցման արդյունքում մեր կորուստը կկազմի շուրջ 60 միլիարդ դրամ, ինչը եւս մեկ անգամ կրկնում եմ։ Միաժամանակ ուզում եմ տեղեկացնել, որ մենք պատրաստ ենք
ցանկացած քննարկումների եւ առաջարկությունների, որպեսզի եւս մեկ անգամ փառատենք ազգային ժողովներ գրված բոլոր պատգամավորների եւ քաղաքական ուժերի մտահոգությունը այն առումով, որ այս օրինագծի նպատակը մոնոպոլիաներ ձևավորելը եւ արեստականորեն արտահանումները մեկ ընկերությունների միջոցով կազմակերպելը չէ։ Նպատակը, նորից եմ կրկնում, արտերկրում գործնություն իրականացնող մեր հայրենակիցների կամ ոչ մեր հայրենակիցների, որովհետև այլ կազմակերպությունները եւ այլ քաղաքացիներ նույնպես կարող է հետաքրքրություն ցուցաբերեն այս նախաձեռնության արդյունքում, որովհետև տարածաշրջանային զարգացումները արտերկրում հարկային օրենսդրության նոր մուծված համանախագումները ստեղծում են բավարարդաշտ, որպեսզի գործընկեր երկրները կիրառեն համապատասխան ճկունություն, որպեսզի իրենց երկրները օգտվեն նման հնարավորություններից։ Իսկ նպատակը, նորից եմ կրկնում, մեկն է՝ ունենալ հավելյալ արտահանում, ունենալ հավելյալ աշխատատեղեր առանց վնասելու գործող ընկերությունների տնտեսական գործունեությանը և առանց ձևավորելու անհավասար տնտեսավորման պայմաններ։ Շնորհակալություն։